Որոշման նախագիծը ներկայացնելու համար ձայնը տրվում է արտահերթ նիստը նախաձեռնող պատգամավորների ներկայացուցիչ Արուսյակ Ջուլհակյանին։ Համեցեք, տիկին Ջուլհակյան։ Շնորհակալ եմ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ։ Դիտորդական առաքելությունները ընտրական գործընթացում ներգրավում են որպես հանրային վերահսկողություն իրականացնող սուբյեկտներ, որոնց հիմնական առաքելությունն է ընտրական գործընթացի անկախ, օբյեկտիվ եւ անաչառ գնահատումը։ Այդ նպատակի իրագործումը հնարավոր է միայն այն պայմաններում, երբ դիտորդական առաքելությունները եւ դիտորդները գործում են քաղաքականապես չեզոք եւ անաչառ։ Գործող Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը չի սահմանում բավարար եւ արդյունավետ իրավական մեխանիզմներ դիտորդական առաքելությունների եւ դիտորդների կողմից քաղաքական չեզոքության եւ անկողմնակալության պարտականության պատշաճ կատարման վերահսկումը եւ ապահովումը երաշխավորելու համար։ Ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը միտված է նշված բացի շտկմանը, ընտրական գործընթացների նկատմամբ չեզոքության, թափանցիկության եւ իրավական կանխատեսելիության ամրապնդմանը։ Նախագծի ընդունումը հրատապ է հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջիկայում արդեն մեզ սպասվում են ընտրական գործընթացներ եւ դրանց նկատմամբ հանրային եւ միջազգային ուշադրության բարձր մակարդակ է առկա, եւ դրանով պայմանավորված, հարգելի գործընկերներ, այսօր մենք այստեղ հավաքվել ենք եւ նպատակահարմար ենք համարել այս նախագծը հրատապ քննարկել։ Հարցեր ունենալու դեպքում սիրով կպատասխանեմ, շնորհակալ եմ ուշադրության համար։